Մի անգամ եւս բոլորին ողջույն։ Այնց հավես եղանակ ա։ Հետո հելել եմ վերամնգե դիվանում շորտիկով։ Իհարկե ցույց չեմ տա, ես սենց խասիաթ չունեմ։ Իմ կերածը, իմ հագածը ի ցույց տնեմ։ Նրա շատ հետաքրքիր հրապարակում կարդացի Facebook-ում։ Թող ինձ ների այդ օգտատերը, չեմ հիշում, անունը երևի Արմեն էր։ Շատ հետաքրքիր հրապարակում էր արել, որի մեջ կար գրված շատ ճիշտ բաներ։ Ու որ խոշոր հաշվով, կներեք, հələ մի րոպե, մատանիս ուղղեմ, խոշոր հաշվով, որ քիչ թե շատ որպես դպրոցում մի քիչ սովորած անձնավորություն, այսինքն ծանոթ լինելով հայոց պատմությանը, ես համամիտ եմ այդ գրված հոդվածի հետ, այսինքն այն ինչ հիմա պիտի խոսեմ, զուտ սենց ուղղակի խոսելու համար, էլի, սենց կիսվեմ իմ Facebook-յան ընկերների հետ կամ այն մարդկանց հետ, ովքեր իրենց հայ են համարում։ Այդ վերաբերում է այդ թեմային։ Շատերը երևի կհիշեն, որ երկրի թիվ 1 դեմք համարվող անհատականությունը ազգային ժողովի ամբիոնից, կրկնում եմ, միտքը իմը չի, բայց լավ միտք է։ Ազգային ժողովի ամբիոնից ինքը իրեն շատ հաճախ համեմատում էր ում հետ։ Պապ թագավորի հետ, չէ՞։ Հա։ Ու կրկնում էր արտահայտություն գերագույն շիզոֆրենիկը, գշը, թող տենց լինի։ Գերագույն շիզոֆրենիկը կրկնում էր արտահայտություն, որ պապ թագավորը չի մահանալու։ Ուղղակի տվյալ հարցի բուն էությունը հասկանալու համար մենք բոլորս հեռացել ենք հենց հարցի բուն էությունից։ Հիմա բոլորդ կասեք, էս ինչ ես մտել Facebook-յան եթեր փիլիսոփայի մեջ, չէ։ Թող ամեն հայ մի հատ նայի ինքը իրա շուրջ կողմ, շուրջ բոլորը, իրա կողքերը նայի։ Ինչ է կատարվում։ Ընդհանրապես համացանցում, կյանքում ինչ է կատարվում։ Բոլորս, այդ թվում նաև ես, վարակվել ենք Նիկոլախտով, Նիկոլա ցավով։ Հեսա կշարունակեմ պապ թագավորի թեման։ Եթե մեկը կարա ասի, որ տենց չի, հատկապես այն հայերն ու այն մարդիկ, ովքեր համացանցում են, դա կլինի բացարձակ սուտ։ Այսինքն մենք բոլորս մոռանում ենք, որ սև պիառը դա ամենալավագույն պիառն է։ Քննադատելով, ձեռ առնելով, քրֆելով, չգիտեմ ինչ անելով, մենք Նիկոլ Փաշինյան անհատականությանը, Փաշօղլի անհատականությանը միշտ պահում ենք չակերտներով բարձրունքի վրա, այսինքն ինքը պահանջված է որպես կերպար Facebook-ի մեջ։ Իսկ եթե մի պահ ֆանտազիայի ժանրից, ինչի ֆանտազիայի ժանրից, որտեվ Նիկոլախտը շատ խորը արմատներ ա ձգել մեր հասարակության մեջ, թեկուզ հենց Նիկոլ քննադատելու առումով, Նիկոլ գովերգելու առումով, մի պահ մենք բոլորս հայերով կարողանանք սենց թքենք այս ամեն ինչի վրա բառիս ուղիղ և փոխաբերական իմաստով, մոռանանք Նիկոլի գոյության մասին, Նիկոլը առաջնահերթ կմատնվի խուճապի, հեսա կբացատրեմ, կհիմնավորեմ խի։ Երկրորդ ինքը կսկսի դավաճաններ փնտրել իր շրջապատի մեջ։ Հա, ու խոսելու եմ նաև Նիկոլ Փաշինյանի շրջապատի մասին։ Վերացական, անձնավորված չէ, վերացական եմ խոսելու։ Վերադառնամ պապ թագավորի թեմային։ Նիկոլ Փաշինյան անհատականությունը, որը շատ հաճախ իրան համեմատում է պապ թագավորի հետ, հայոց պապ թագավորի հետ, ինքը հենց այնպես չի համեմատում։ Քիչ թե շատ հայոց պատմությանը ծանոթ մարդիկ, կարդալով դասագրքերում գրված, ինչ-որ պատմության նյութերում գրված պապ թագավորի կերպարը, պետք է որ հասկանան, որ պապ թագավորը այդքան էլ չի տարբերվել Նիկոլ Փաշինյանից իր էությամբ, իր որոշումներով, էքսցենտրիկ, կրկնում եմ, միտքը իմը չի։ իր ուրիշներին ծառայելու պատրաստակամությամբ։ Հիմա կասես, երբ շատերդ կմտածեք, որ հա, դե մի հատ համեմատություն արիր, էդի չէ լա, որ Նիկոլն ու Պապ թագավորը մեկ են։ Բայց համեմատությունները շատ են։ Ուղղակի մեր ազգի, ի ցավս մեր բոլորի, գրագիտության եւ կրթվածության աստիճանը այն մակարդակի վրա է, ի շնորհիվ բոլորի, Լևոնից սկսած, որ շատ քչերն են հիմա հիշում, որ Պապ թագավորը հայոց թագավորներից միակն էր, ով պայքարում էր հայոց եկեղեցու դեմ։ Քանի որ հայոց եկեղեցուն, հայ առաքելական եկեղեցուն Պապ թագավորը համարում էր վտանգ իր թագավորության համար։ Այսինքն, Փաշիզադեի նման Պապ թագավորը ուներ հոգեկան աշխարհի հետ կապված խնդիրներ։ Պատմություն ուսումնասիրեք, կտենաք, որ Պապ թագավորը պայքարել է իր թագավորության ողջ ընթացքում, պայքարել է հայոց եկեղեցու դեմ։ Բայց այն ժամանակաշրջանում մենք ունեցել ենք, չեմ ուզում քննադատեմ ոչ մեկին, ավելի, ինչ բառ ասեմ, որ ճիշտ հնչի, ավելի պատրաստակամ, ավելի գործունյա, ավելի, այդ բառն եմ ուզում մանգամ գտնեմ, ավելի արդիական մտածելակերպ ունեցող կաթողիկոս։ Եթե չեմ սխալվում, Ներսեսն է եղել։ Եթե ճիշտ եմ հիշում գրառումից, Ներսես Մեծ կամ ինչ, այդպես մի հատ կաթողիկոս ենք ունեցել Պապ թագավորի ժամանակաշրջանում։ Այսինքն հիմա ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Մեղադրում է հայ առաքելական եկեղեցուն, հա, որ հայ առաքելական եկեղեցին դա մի հատ այնց կառույց է, որտեղ հավաքվել են ինչ որ իրա մտածելով սրբապիղծների ինչ որ համակարգ։ Այսինքն ինքը ուզում է հայ ժողովրդի, հայ ազգի մտածելակերպի մեջ պլենդուզի մակարդակից ցածր իջեցնի հայ եկեղեցու կերպարը։ Նույնը անում էր ժամանակին Պապ թագավորը։ Ոնց էր անում։ Ինքը փորձում էր հայ եկեղեցու դերը ներկայացնել հայ ազգին այնպես, որ հայ եկեղեցին, ով եղել է միշտ հայ ազգի հավատքի, միասնականության ջատագովը, այն ժամանակ էլ խանգարում է, որպեսզի Պապ թագավորը կարողանա իր հարաբերությունները կարգավորել պարսիկների եւ հռոմեացիների հետ։ Կարդացեք պատմություն, այդքանը կտեսնեք, որ գրած է այդպես բաներ։ Այսինքն տվյալ մարդը տառապել է, Պապ թագավորը ներկա իրավիճակում մեր օրյա Նիկոլ Փաշինյանը։ Հոգեկան շեղումները բացի, միանձնյա տիտղոսի արժանանալու այդ անհագուրդ կրքով։ Պապ թագավորի ժամանակ եղել է զիրավի ճակատամարտը։ Հայ ժողովուրդն ու հայ ազգը ունեցել է հմուտ զորավար Մուշեղ Մամիկոնյան, ում շնորհիվ, երբ հայոց զորքին եւ հայկական աշխարհազորին օրհնել է մեր կաթողիկոսը, հայկական զինված ուժերը, եթե կարելի է տենց անվանել այն ժամանակվա բանակին, տարել են փայլուն հաղթանակ։ Բայց փայլուն հաղթանակը Պապ թագավորը վերագրել է իրեն։ Հիմա կասես, շատերը կմտածեն, խեմ էսքանը ես պատմում։ Երբ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց վարչապետ, մեկ տարի հետո տեղի ունեցավ Տաուշյան հայտնի դեպքերը, Տաուշի ուղղությամբ, չէ՞։ Երբ իբր թե ադրբեջանցիները մոլորված Վիլիսով, տեսել եմ, Ռոմ, եկել էին մեր դիրքերի ուղղությամբ եւ հայկական զինված ուժերը պատասխան կրակ էին բացել, որի առիթով Փաշօղլի Նիկոլը հելավ ամպագոռգոռ ելույթ ունեցավ, որ մեր զինված ուժերը պատրաստ են ցանկացած հակահարվածի։ 19 թիվն էր, եթե չեմ սխալվում։ Ինքը կրկնում է մեկ առ մեկ պապ թագավորի վարած քաղաքականությունը։ Տաուշյան դեպքերի ժամանակ ո՞վ էր հայկական այդ թևի զինված ուժերի հրամանատարը։ Խաչատուրովն էր, եթե չեմ սխալվում։ Ով հիմա որտեղ է, այ թե փակված է։ Չկա, Խաչատուրով չկա։ Նույնը ժամանակին արել է պապ թագավորը։ Այսինքն արանքից հանել է եւ զորավարներին, եւ եկեղեցականներին, պառակտում է մտցել են եկեղեցու եւ ժողովրդի մեջ, որպեսզի ամբողջ փառքը վերագրվի իրեն։ Հասարակ օրինակ։ Ինքը հենց այնպես չի ասում, պապ թագավորը չի մահանալու։ Ուղղակի մեկ այլ տեսանկյունից նայած, իմ համար անսովոր է մեր եկեղեցու լռությունը։ Այս պահի դրությամբ անսովոր է։ Ես չեմ հասկանում եկեղեցին ինչու է լռում։ Դրա լռության իմաստը չեմ հասկանում։ Չէ, եկեղեցականները բարձրաստիճան կամ միջին աստիճանի հոգևոր կարգ ունեցող եկեղեցականները որոշակի գրառումներ, որոշակի ռեպորտաժների մեջ խոսում են, հա, ինչ-որ հակադարձում են սատանայի ծնունդին, ում անուն ազգանունը Նիկոլ Փաշինյան, ով իրան դրել է պապ թագավորի տեղը։ Բայց Նիկոլ Փաշինյանի վարչախումբը անցել է կտրուկ գործողությունների, որի տիպիկ օրինակը սիֆիլիստիկ գնելն էր, որը ով այսօր Մարմարաշենի եկեղեցում տվյալ եկեղեցու պատասխանատու տեր հորը, տեր հորը հետ վիճաբանության ընթացքում քահանային ասում է՝ գնա քունեմ լավիդ բերանը։ Էս քֆուրը չէի ուզում անեի։ Ես ցիտում եմ բոզի տղա գնելին։ Ու այդ վիդեոն ես չգիտեմ ով որտեղից էր քթե, քաշե, տեղադրե համացանց, երևի TikTok-ից կամ ինչ-որ մի հատ սայթից, այդ վիդեոյի մեջ գնում էր կոմենտարիաներ, այսինքն Գնել Սարգսյան բոզի տղու էֆիրի տակ գնում էր կոմենտների շարք, սրտիկներ, լայքեր։ Այնտեղ մի երկու կոմենտ ընկավ աչքովս, այդ վիդեոյի զապիսը նայելուց, որ լավ ես անում, իրանք եկեղեցին մեր երկիր իրանցով են արել։ Գնել, դե չկայացած դերասան գնել բոզից տղեն, էսի 18 պլյուս չի, էսի հասարակ բառամթերք է։ Եթե երկրի ղեկավարը, շատերը ինձ մեղադրում են քֆուր տալու մեջ, եթե մեր բոլորի երկրի ղեկավարը կարա ֆեյսբուքյան իր ստատուսում գրի սրբազան գնա քեռու կնկան դոմփի, ուրեմն ես որպես շարքային քաղաքացի առանց ամաչելու եւ առանց այլևայլությամբ կարամ հանգիստ ասեմ գնել բոզից տղեն։ Բերեմ հասարակ օրինակ։ Իսկ դու չկայացած դերասան, գնելիք, երբ որ թռել ես քահանայի դեմքին ու ասում ես կադաստրի վկայական բեր ցույց տուր, որ սա քո տարածքն է։ Նախ, կետ համար առաջին, անասունների, էշերի, հա, չորքոտանիների եւ սրբապիղծ բոզի տղերքի մուտքը դեպի հայ առաքելական եկեղեցի խստիվ արգելվում է։ Դա չգրված օրենք է։ Դա մեկ։ Երբ որ երկրորդ, երբ որ դու խոսում ես կադաստրի վկայականից, պոռնիկի տղա, համացանցը թերթի, ուղղակի չեմ ուզում քեզ շատ կոպիտ բաներ ասեմ, քանի որ օրը կգա բարին հետ էլ, դու լինելու ես իմ անձնական օգտագործման քածը։ Ես քեզ չուրի լուս այնքան եմ ծածցնելու, դու խեղդվես խռխռոցից։ Այդքան ես երազում եմ այդ օրվան, ես դեմարդեմ հանդիպեմ քո նման բոզի տղուն։ Երբ որ դու խոսում ես կադաստրի վկայականից, այ PR-ով տառապող ագռկի տղա, մի մոռացի քո վարչապետի ելույթը ազգային ժողովի ամբիոնից, թիվ 1 բոզի տղու ելույթը ազգային ժողովի ամբիոնից։ Երբ որ իլուր աշխարհի հայտարարեց, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի։ Իսկ դու գոռալով, քամահրանքով խոսելով քահանայի հետ, վերջում էլ քահանային լավ քրֆելով։ Ասում ես գնա կադաստրի վկայականը բեր ցույց տուր, իմ երկրի մեջ է այս եկեղեցին։ Հիմա հասարակ տրամաբանություն։ Բոզի տղա, եթե քո շեֆը, քո երկրի վարչապետը, ասում է, որ քո երկիրը, Բայց դու քո երկիրը չի, քո երկիրը Արազի ափից այն կողմ է։ Չունի կադաստրի վկայական։ Դու ի՞նչ կադաստրի վկայական ես ուզում քահանայից։ Կբացատրես մի հատ։ Այդ չկայացած ճենջոտ, ճենջ։ Հə՞։ Երևանի քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ էն վեցամսական հղի փորդ վեկալել էիր, ասեք կանենք։ Ֆռում էր Երևանով մեկ։ Հետո ելար հայտարարիր, ասիր՝ ես հեռանում եմ ՔՊ-ից։ Հմի վաս հրամանը ումի՞ց ես ստացել, որ հարձակվել ես քահանայի վրա։ Ով ասում է՝ եղբայր, հանգիստ զրուցի, հասկանանք հարցը ինչումն է։ Դու մտել ես դերիդ մեջ, քահանային լավ ես քրֆում։ Այդ ամեն ինչը էն գամ հիմա իմ սկզբնական ասածին, արդյունքն է նրա, որ բոլորս տառապում ենք Նիկոլ ախտով։ Այսինքն, եթե մենք թքած ունենայինք Գնելանմանների ու Նիկոլանմանների վրա, հա, մենք թքած ունենայինք Նիկոլի վարած քաղաքականության վրա, մենք շատ հասարակ քայլ կարայինք անենք հենց նույն ներկա գտնվողները։ Գնելին կանային ասեին՝ բոզի տղա քահանային խես լավ քրֆում ու մի հատ խփեին բեյնին, բայց չէ։ Ավելի հեշտ է շատերի համար վաղը մտնել համացանց և տեսնել Գնելը քանի հատ լայք հավաքեց, կամ Գնելին հակադարձողները որքան սրտիկ հավաքեցին։ Էդի դառել է մեր ազգի կենսակերպը։ Դրա համար այսօր ոչ մեկ չի հիշում։ Պավլիկ Մանուկյանը բանտում է։ Ոչ մեկ դրա մասին չի հիշում։ Հասարակ օրինակ։ Թե սխալ եմ ասում։ YouTube-ով էլ մի հոգի ինձ գրել է. այդքան հայրենասեր ես, արի Հայաստանում խոսա։ Մեկ ավտոյի մեջից ես խոսում, մեկ ապեր ջան, կոպիտ բառ չես գրել, կոպիտ չեմ անդրադառնա քեզ։ Ես կարամ սեքս անելուց էլ խոսամ։ Կարևորը դու խոսա, որ վաղը թուրքի յաթաղանի տակ քո երեխեքն ու դուք խաղամ։ Ես չեմ ուզում իմ վաղվա սերունդը երկու-երեք սերունդ պարկավ հողի տակ։ Իմ վաղվա սերունդը թուրքին ու ադրբեջանցուն վախենա Հայաստանում, ասի աշկիդ վերևը ունք կա։ Քանի որ Հայաստանի ղեկին անաստած լինելու մի հատ ոմն պատ նորմալ է, անջտեք, անջտեք, նորմալ է։ Անջտեք ինչքան կարաք։ Էլ եմ ասում, ես Facebook-յան կախում չունեմ, համացանցային PR, լայքեր, սրտիկներ, այդպես բանի կարիք ես չունեմ։ Ուղղակի թեման շատ հետաքրքիր էր կապված Պապ թագավորի հետ։ Դրա համար այդ նյութը կարդալով որոշեցի սենց լայվի տեսքով խոսալ։ Իմիջիայլոց Նիկոլի շրջապատ, Նիկոլի մոտ կանգնած մարդիկ։ Այսօր դուք ոչ թե տառապում եք Նիկոլ ախտով, այլ փորձում եք ավելի շատ Նիկոլին ապացուցել, որ դուք կարաք Նիկոլից ավելի Նիկոլ լինել։ Դա է ձեր գերխնդիրը։ Բայց ձեր մոտ դա չի ստացվելու։ Գիտեք խի, էլի վերադառնում ենք Պապ թագավորի թեմային։ Պապ թագավորը էքսցենտրիկ կերպար լինելով հանդերձ, կայացնելով ոչ պետականամետ որոշումներ, ինքը չի թողել, որ իրա փառքից ավել ոչ մեկ փառք ունենա։ Դա կլինի զորավար, կաթողիկոս, թե եպիսկոպոս կամ չգիտեմ, ինչ որ բդեժ կամ ինչ որ մի մելիք, այտենց ասեմ։ Դուք փորձում եք Նիկոլին ապացուցեք, որ դուք կարաք Նիկոլից ավելի Նիկոլ լինեք, հա։ Բերեմ հասարակ օրինակ։ Քանի հոգի էին աշխատում Նիկոլի կողքը ժամանակին, ոչ վաղ անցյալում։ Արգիշտի Քյարամյան, ով Մարշալ Ժուկովի չափ մեդալ էր խփել դոշերին։ Ո՞ւր է Արգիշտի Քյարամյանը։ Այսինքն, ներկայիս Պապ թագավորը, ով տառապում է շիզոֆրենիայով և ընկճախտով, ունի հստակ կոմպլեքսներ։ Ինքը չի սիրում, որ իրանից առավել ինչ-որ մեկը երևում է տեսադաշտում, որտեւ ինքը միշտ սիրում է մնալ տեսադաշտում որպես առաջին կերպար։ Արգիշտի Քյարամյան նուրը չկա, չէ՞։ Կոնֆլիկտ Հովիկ Աղազարյանի հետ, էթիկա եւ էսթետիկայի հանձնաժողով, եւ Արգիշտի Քյարամյանը հրաժեշտ տվեց իր աշխատանքին։ Բայց նույն էթիկա եւ էսթետիկայի հանձնաժողովը ներկայիս Հայաստանում այն ոնց ասեմ կիսաբաց լուսամուտների մեջ ինքը չէր կարում, հրաշք ջան։ Ինքը տղամարդ չէր։ Չի կարում տենա, որ վարչապետ կոչող անհատականությունը явный քֆուր ա գրե իրա ֆեյսբուքյան էջով։ Ու չի ասում, պարոն շիզոֆրենիկ, քեզ փորձի կառավարել։ Այսինքն դա ունի հասարակ լուծում։ Երբ որ դեղերը խմում ես հոգեմետ, վրից օղի մի խմի, ռեակցիա է տալի։ Մարդ կա կոմենտ ա գրում, ասում ա, կողիդ Վաղոյի հետ ես խոսում, չենք հասկանում, հումոր ես անում, թե ճիշտ բաներ ես ասում։ Ժողովուրդ ջան, մի նայեք, մի լսեք, ցավներդ տանեմ։ Ես ոչ մեկին չեմ խնդրե, ստիպե, եկեք պատպիսկա ելեք իմ էջին, եկեք սենց, եկեք այնց։ Եթե իմ ասածները, իմ խոսացածը ձեր սրտով չի, դուք ունեք հստակ ընտրության հնարավորություն։ Թերթեք, անցնեք։ Կամ որ ինձ կապում եք երկրորդ կամ երրորդ նախագահների հետ, չեմ ուզում այդ թեմայով ծավալվեմ։ Ես մենակ մի բան կասեմ, որ հաղթանակած, թուրքին հաղթած նախագահան կամ նախագահան, նախագահները չէ, նախագահան կյանքի որևիցե մի շրջանում չպիտի վերածվեր բիզնեսմենի։ Եվ փորձեր մեզ մատուցել իրականություն, որ 26 թվին ինքը պապ թագավորին կրելու է ընտրություններով, ունենալով հսկայածավալ ռեսուրս։ Հսկայածավալ ռեսուրսներ։ Եթե Հայաստանի Հանրապետության երկրորդ և երրորդ նախագահներ, եթե ձեր ռեսուրսի ընդամենը 3%-ին ես տիրապետեի, Նիկոլը այդպես չէր էլ նստած։ 3%-ին։ Շատ շուտ խոսացել եմ դրա մասին։ Մի փոքր ֆինանսական աջակցություն, ոչինչ, մարդկանց։ Կգան, գործը կանեն, դուրս կգան կեթան։ Ծպտուն չելավ։ Մարդ չկար։ Որ ասում է, мне сейчас коза сказала, Կոշկին դոմի մուլտիկի պես, что у нас тут места мало։ Ատենց բան չենք լսել մենք։ Բայց դե մենք ընդդիմություն խաղանք։ Նորմալ է, շարունակեք նույն ոճով։ Հələ որ ես ոչ մի փակագիծ չեմ բացի, որտեղ ունեմ իմ անձնական պատճառները։ Բայց անդրադառնալուց պոլնի խոտ անդրադառնալու եմ։ Չեմ ուզում անդրադառնամ։ Մտքիս անգամ չկա։ Դրա մի հիմնական պատճառը մեկն է, ձեր օրոք ես ունեցել եմ հայկական Արցախ։ Ձեր օրոք, ձեր կառավարման օրոք ես ունեցել եմ հայկական Արցախ։ Ես չեմ ունեցել եռապատկված Եռաբլուր, Պանթեոն։ Ես չեմ ունեցել հազարներով սգացող մայրեր և հայրեր, ովքեր մի քանի տարվա մեջ ծերացան 20-25 տարով։ Այ դրա համար ձեզ անդրադառնալու մտադրություն չունեմ։ Նիկոլ Փաշինյան, էս էլ ասեմ ու ռադս քաշեմ եթան։ А, привет, привет. Всем здрасте. Երբ որ դու քեզ դրել ես մեծ զորավար պապ թագավորի տեղը, հա? Պապ թագավորի կերպարը դու պետքա որ ավելի խորը սկսես ուսումնասիրել, որտեւ պապ թագավորի ամենամոտ կանգնած մարդկանցից մեկը վերջում էտա Գեղարքունիքի մարզի բարբառով քաքի խամն խանեց։ Հիմա դու մտածի, ով ա քո կողքը կանգնած ամենամոտիկ, շատ մոտիկ մարդկանցից մեկը, կարա նաև լինի իգական սեռ, ով ուզում ա մի քանի թևերի, կոնկրետ երկու թևի, ցույց տա, որ ինքը կարա քեզնից առավել շատ Նիկոլ լինի և սպասարկի այդ երկրի շահերը ոչ թե Հայաստանում, այլ տարածաշրջանում։ Հələ մտածի դրա մասին։ Ես վստահ եմ, որ դու գիտես ով է։ Վստահ եմ։ Դու դրա մասին նաև վիճվել ես այդ մարդու հետ։ Ուստի հետաքրքիր հարց առաջանում, որտի՞ց եմ այդքան ես իմանամ։ Հə։ Վաղը հելնեմ էթամ, էտա։ Քարփինչ շարեմ, չէ՞, Պարոփշյան։ Կատուկն խոդեմ, յուղն փոխելու էր, չէ՞, վաղը։ Էս խոսալ խոսալն չլինի, ինսուլտով տեղափոխեն մեզի։ Բայց մտածի, պարոն Փաշյան։ Հա, իմիջիայլոց, այդ մի հոգին որ կա, քո շատ քիպ մոտիկ կայնած մեկ, էդ էլ ա, նամյոկ տամ, դու հասկնաս, էլի երևի։ Իբր թե դու չես նայում, ոչ դու, ոչ կնիկդ իմ խոսալը։ Հավատ, ես էլ եմ հավատում, դուք չեք նայում։ Բայց հենա YouTube-ում 15,000-ը անցավ պատպիսչիկները։ 1 200 000 էլ պրոսմոտր։ Այդ մի հոգին որ կա, ոնց ասեմ, որ դու ճիշտ հասկնաս։ Համարյա համոզել ա այդ իրեք թևի մարդկանց, մարդկանց չէ, այդ իրեք թևի ուժերին, կոնկրետ երկու թևի, երրորդ թևը հələ որ պասիվ դիրք ա բռնե, որ ինքը կարա քեզ գահից գցի։ Էլ եմ կրկնում, դու այդ մարդու հետ հաց ես կիսում։ Համարյա ամեն օր։ Ու եթե դու քեզ դնում ես պապ թագավորի տեղը, ով եղել է հայոց պատմության ոչ այդքան հաջողված թագավորներից մեկը, ապա ինքդ քո մեջ փորձի այն կավեզե ավտոբուսները ոնց են խոդեմ է ռուշկով, կավեզե, քո դիրքով, կավեզե ավտոբուս, ոնց որ պուտանկա ավտոբուս լինի։ Փորձի ինքդ քո մեջ խոդել քո մտածելակերպը ու փորձի հասկանալ, էդ ով ա տակդ փորը, մեր մեծագույն Պաբլիտո, հə? Ու ասեմ, ինքը բավականին խորն ա փորը, բայց ինքը գրաֆ Մոնտե Քրիստոն չի։ Ու ինքն էլ քեզ շատ մոտ ա կանգնած, իֆ ամրոցում չես բանտարկե դու իրան։ Հասկացա՞ր ինչ ա կսեմ, թե չէ։ Չխասավ տեղ։ Բայց դու, ասենք, ունես մտքի մեծ թռիչք, էլի։ Էտա на старт, внимание, марш, ուղեղը թռավ։ Վերհիշենք քո գրած գիրքը, Պուպուլիկով տիկինը։ Մտքի թռիչք։ Հələ փորձի հասկանաս։ Էդ ով է այդ մարդը։ Հա, իմիջիայլոց, էս էլ ասեմ, ռադս քաշեմ էտամ։ Էդ անհատականությունը մեռա նամյոկ տալով։ Էդ անհատականությունը բառացի չէ, բայց քո հետ փոխաբերական իմաստով պուպուլ-պուպուլ երդում ա տվե, որ մինչև վերջ ինքը հավատարիմ ա քեզի։ Ասում ա, за тебя я горой, хоть в огонь, хоть в воду, ասա թո թարգմանեմ։ Թե չէ, եկել է Ռուսաստան, ասում է, спасибо, Владимир Владимирович, за восстановление войны։ Հասկացա՞ր մը գա, Փաշյան։ Թե չէ։ Թե չէ, Հայաստանում մի քանի հոգի կան, որ իրանց հույսը դրել են էտա դաշնակից երկրների վրա, որ դաբրոտան իրանք էլ դառնան վարչապետ, այդ տարբերակը չի աշխատելու։ Հայաստանի վրա աշխատում են մի քանի ուժեր, երկրներ։ Շատ հույսներ մի դրեք։ Հետա կալում եք էտա Ռուսաստանի Դաշնություն, հանդիպումներ եք ունենաք, դաբրոյակ խնդրեք։ Մի մոռացեք, որ Ռուսաստանի Դաշնությունը ինքը մի հատ գերհզոր ատոմային տերություն է, ով ունի իր պետական շահը, իր պետական շահը։ Հայաստանի Հանրապետության հայերը միգուցե Ռուսաստանի Դաշնության համար արժեք չեն ներկայացնում, բայց տարածքը ներկայացնում է։ Առայժմ այսքանը։ Ես գնամ հմել կարդամ էտա Մխիթար Սպարապետ գիրքը։ Սիրում եմ գիրք կարդալ, գիտես, պարոն Փաշինյան։ Փոքր վաղտվանից։ Մենք տունը գրադարան ունեինք, ամեն գիրքը 6 անգամ կարդացել եմ, բայց բատանիկ չեմ էլի։ Ասեմ կուրսի լինես։ Ոչ ակնոց եմ դրել, ոչ էլ ակնոցս սենց մատով ուղղել եմ։ Շաշի պես նայելով, այն, որ ելնում են, չէ, մեկ-մեկ։ Գիտության գրանիտը կրծող անձնավորություններ։ Հելանք, կապի մեջ։